Ողջույն սիրելիներս։ Այս անգամ ձեր հետ կիսվելու եմ, թե ինչպես եմ gartin ցանում ցատիկի համար։ Ես ճիշտն ասած մեծ քանակով եմ վերցրել, ցա ես աձիկ եմ պատրաստելու, եփելու, բայց ինչքան որ ձեզ կծուցադրեմ, այդ քանը առաջին երկրորդ քայլերն են, որոնք պետք են ցատիկի համար ծորենը կամ gartin ցանելու համար։ Ուրեմն սկզբից երբ կգնեք գարին, աշխատեք ջարդած հատիկներ չլինի մեջը, որովհետև ջարդած հատիկները ընթացքում փորփոսում են եւ նխում է առաչանում, չի թողնում որ ծորենը կամ գարին արողջ ցիլերտան։ Երկրորդը մաքրում եք մեջի ավելորդ քարերը, թեփը, փայտիկ կտորները, եթե կլինեն, և նոր ցանում։ Ուրեմն ես սա շեշտեցի, որ ացիկեմ եփելու, դրա համար մանրակրկիտ մաքրում եմ, լվանում եմ, մի քանի ջուր եմ լվանում, որովհետև ծլելուց հետ, հետո, հետո էլ պետք է լվանամ եւ մի քանի ջրից էլ այս թեփուկները երես են ելնելու, ջրի հետ թափելու եմ, մի խոսքով պետք է ծլած գարին կամ ծորենը շատ մաքուր լինի, որովհետև բլենդերով մաքրելու եմ կամ աղացով աղելու եմ։ Դուք ծլեցնելու համար ոչ թե ացիկի համար, այսպես կը լվանակ թեկուս փոքր քանակով։ Եվ կը լցնեք այնտեղ ամանի մեջ, ինչքանոր ծորենը տեղավորի։ Այսինքն եթե քիչ քանակությամբ եմ լցրեք փոքրիկ թասիկի մեջ, մի փոքր է ջուր լցրեք, որpիսին թասի հատակը խոնավ լինի, օրվա ընթացքում մի երկու անգամ խառնեք եւ այ այսպեսի ցիլերինքը գցի։ Ուրեմն ես ցանում եմ, երբ արդեն ղարու հատիկի եզրերից երևում է որ ցիլը մի փոքր դուրս է եկել սպիտակել է հենց այդ ժամանակ եմ ցանում որովհետև այդպես ցանած վիճակում շատ հեշտ է աճում Պարտադիր ցանում եմ մարլյայի վրա Վերցրեք յուրաքանչյուր աման այդ ամանի çapով մարլյան վերցրեք, կտրեք, թրճեք, փրեք այդ տարայի մեջ, ամանի մեջ, հետո նոր ցանեք ծորենը կամ գարին Ծորենը կամ գարին ցանելու համար պետք է մի քիչ բարձություն ունենա գոնե 1 սանտիմետրի çapով տապակի մեջ փռած ծորենը, որը պիսի ցիլերը խիտ լինեն եւ աճելուց հետո շատ գեղեցիկ Երևան։ Ամանի մեջ լցնելուց հետո հավասար հարթեցնում ենք։ Այդ հավասարը պարտադիր է, որովհետեւ լինում են որ հաստու բարակ ենք տարածում հաստ mass-երը արմատ ավելի շատ է լինում եւ մի տեսակ սարան նման բլուրան նման ցած փկված wołոր մոլոր ծլած խոտ ենք ունենում իսկ լավ հավասար փռածը հենց հավասարապես էլ açում է թ 3-ից թե արմատների mass-ից ցանելուց հետո մի հատ էլ մի թեթև ջրում ենք, այստեղ թողնիկներս են հերթի կանգնել։ Մեկը մի, մի սինինա ջրում՝ մյուսը մի այն միամաննա ջրում, մի խոսքով մի թեթև ջրում ենք, որpիսի մարլյան էլի խոնավ մնա եւ ես դնում եմ մաղճակալի տակ։ Սա հաջորդ օրն է, ցանելուց հաջորդ օրը։ Տեսեք ցիլերը շատ լավ աերևում են, արդեն մի փոքր կանաչած ու 1-2 մմ-ի չափով իրենք արդեն բույն են, աճած են։ Կրկին մաղճակալի տակից հանում ենք, մի հատ լավ ջրում ենք ցնցուխա տիպի շշի մեջ լցրած ջրով եւ նորից տեղափոխում ենք մաղճակալի տակ։ Սիրելիները սա երրորդ օրն է։ Տեսեք ինչքան է բարձրացել ցිլերը։ Այստեղ մաղճակալի պատի mass-ը, որտեղ որ ավելի մութ է եղել, այդպես մնացել է եւ դեպի լույս եկող այդ mass-ի վրա ծորենները ցկվել են։ Պետք է հանել թեկել հակառակ կողմի, որpիսի ծորենները ուղիղ ցկվեն վերև։ Եվ այսպես շարունակ, անընդհատ օրը երկու անգամ ավելի ճիշտ հանում եք, ջրում եք մի 2 րոպե։ Տապակը թեքում եք, որpիսի ավել ջուրը թափվի, քիչ ջուր մնա տապակի մեջ, որpիսի նախում չառաչանա եւ չբորբոսի, ու թողնում եք մնա եւ աճի։ Ուրեմն հիմա ես ձեզ ցույց տամ, սա արդեն 4-որդ օրն է բավականին լավ առողջ ցිլերը բարձրացել են։ Մարլյայի տակի մասը ընդհանրապես борպոշ չկա, դա շատ կարևոր է, պետք է այնպես անենք, որ борպոշ չլինի, որ նախում չառաջանա։ Ցිլերը, եթե հիմա թողնենք արևի տակ, սկսելու են մի քիչ կանաչել ու ծածվել։ Եթե զատիկի համաձորեն ուզում ցանել, աշխատեք թրջել է հետը մի ասին 12-ից 15 օր առաջ արդեն ցանել ծորենը դա բավական է